Մի քանի հատ թույն 18 պլյուս անեկդոտ եմ բերել, ժողովուրդ ջան։ Նենց որ ում չի կարելի, թերթեք։ Մեկը երթում ա բժշկի, ասում ա՝ «Բժիշկ, ոռիս ծակը ցավում ա, մի հատ կնայես»։ Ասում ա՝ «Հանվի պարկի»։ Շեմ հանվում պարկում ես, բժիշկը նայում ա, ասում ա՝ «Օր, ասում ա, ձի եմ տենում, մուրազ, ասում ա, ղուշ եմ տենում, նորություն ունես ստանալու։ Մեկի ատառ եմ տենում, ասում ա, ինչ որ մեկը քեզի սիրում ա ատառով»։ Հիվանդը ֆռում, ասում ա՝ «Այ բժիշկ, էս ի՞նչ ես անում»։ Բա ասում ա, համբալ, ոռդ էնքան չես լվացե, կոֆեի բաժակ ա դառել։ Գիշերվա կեսին մեկի տուն զանգ ա գալի, հեռախոսը վեկալում ա, այնյանից ասում է՝ «Ընկեր Մարգո, դուք եք»։ Ասում ա՝ «Այո»։ Ասում ա՝ «Ես ձեր դասարանի Աշոտիկի պապան եմ»։ Ասում ա՝ «Դուք ժամին նայել եք, գիշերվա 3-ն ա»։ Ասում ա՝ «Քնած էի»։ Յա, ասում ա, իսկ մենք մինչև հիմա դաս ենք անում, բա լավ է քու։ Բայց տեր հայրը ուռած լռված ա ալնում, մեկը մոտիկանում ա երեխեքի հետ, ասում ա՝ «Տեր հայր, ցավդ տանեմ», ասում ա, «երեխեքիս կկնքես»։ Ասում ա՝ «Բա մերն էլ չեմ քու»։ Մեկը բեսամ տուռած մտնում ա Վիվառո, աշխատողի դեմը կայնած սենց էկրաններին ա նայում, սա աշխատողը նայում, նայում, դե մի բան ասա խփեմ, այ ախպեր։ Նայում, ասում ա՝ «Լավ է քու»։ Արա, ասում են, էս կյանքը ոնց որ տրանսվեստիտի ստրիպտիզ ըլնի։ Նայում ես, ամեն ինչ նորմալ եթում ա, վրոձի բը լավ ա, սիրուն ա, մեկ էլ հոպ, խույ։ Բա որ ապտեկայում մեկը մի քանի պաշկա պրեզերվատիվ ա առնում, աշխատողը ասում ա՝ «Ցելոֆան պետք ա»։ Ասում ա՝ «Չէ, քուրիկ ջան, ես պրոստը լույսը կանջտեմ»։